Նարեկ Բավեյանը։ Աշոտ Ադամյանը։ Արծրուն Հարությունյանը։ Ալեն Սիմոնյանը։ Արսեն Մելիքսեթյանը։ Աբել Աբելյանը։ Լիաննա Թևոսյանը։ Եվ Ալեքսանդրա Սամուելենկոն «Փախուստ» բազմասերիանոց գեղարվեստական ֆիլմում։ Պայթյունը շատ կօգնի մեր գործին։ Բա ձեռքներս ծալած չենք նստի, պրոֆեսոր ջան։ Դուք էն ասեք, ո՞նց է ձեր վիճակը, կարա՞ք այդքան վազեք։ Կարծում եմ այո, հետո էլ ճարս ինչ։ Ձեր աղջիկն էր մի անգամ եկել, ձեզ էր ման գալիս։ Հա, գիտեմ, եկավ մոտս հիվանդանոց, խոսեցինք։ Շատ սիրուն աղջիկ ունեք։ Դեմքն էլ ծանոթ էր, ես անընդհատ մտածում էի, թե որտեղ եմ տեսել իրան։ Կարծում եմ հանդիպած չեք լինի։ Լավ, էդ հետո էլի, գործից հիմա։ Լավ։ Ուրեմն դուրս ենք գալի ժամը 2-ին։ Եթե սաղ ճիշտ եմ հաշվել, ժամը 5-ին արդեն պիտի փողոցի կողմը լինենք։ Պարս ընդ մեքենայում մեզ սպասելու է։ Դրանից հետո արդեն գիտենք սաղս էլ։ Լավ ժամ եք ընտրել, այստեղ ժամը 6-ին, 6:30, խաղաղ է, հանգիստ։ Ոչ ոք մեզ չի խանգարի։ Հա, Ռեմբոն է կուրսիա է ու եթե մի բան լինի, կզանգի։ Հա։ Լավ, հիմա գանք ամենակարևորին։ Ուրեմն պրոֆեսորը մնում է ընդհանուր կամերում, չէ՞։ Այդ լավ չի։ Ընդկառույցները շատ են, հələ չորտն էլ եկել, այդ շան հոտառություն ունի այդ շան որդին։ Հենց որ գործը մի քիչ դժվարանում է, պրոֆեսոր։ Պետք է զգույշ լինել, չէ, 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 չէ։ Այդ կասկածի տեղիք կտա։ Իհարկե ես կարող էի ձեզ ուրիշ կամեր տեղափոխել, պրոֆեսոր, բայց դե էդ էլ է կասկածել։ Իմ դուրս գալը սովոր եմ կամերային, այնպես որ շատ մի անհանգստացեք։ Հա։ Դե դուք խելացի մարդ եք, պրոֆեսոր, գլուխ կհանեք։ Կարծում եմ կհանենք։ Լավ։ Դե ուրեմն Աստված ձեր հետ։ Հաջողություն։ Ճուտ, Քլարա, Նստե, ախպեր։ Լսել է, Ճուտ։ Ախպեր, դրանք ուզում են էգուց քշեր թռնեն։ Էգուց քշերը։ Հաստատ։ 100%, ախպեր։ Էն օրվեն պայթոցը որ լսել ես, է՞։ Էդ սարքած էր, ախպեր։ Էդի դրանք իրանք փորելու տեղը բռնե պայթեցրել են, որ հեշտ լինի։ Այդ ո՞վ են ուզում թռնեն որ։ Ախպեր, ինչքան գիտեմ, Արթուրը, Վզգոն, մեկ է պրոֆեսորը։ Քյոպակն էլ է, հա, դրանց հետ։ Հա, ախպեր։ Բա ի՞նչ ես ուզում անես։ Ինչ պիտի անեմ, ախպեր, պիտի դրանց չթողենք ստեղից թռնեն, ընկեր։ Պիտի չթողենք ու էդ էլ, ախպեր, կամ էլ գիտես ոնց, կամ էլ պիտի նենց անենք, որ, ախպեր, դրանց հենց այդ թռնելու պահին, ախպեր, պիտի գաղութի պետը բռնի։ Բռնի, լս ինչ եմ ասում, բռնի, որ, ախպեր, հետո հեշտ լինի։ Թե չէ որ մենք բռնենք, տանենք, ասենք փախնելուց են բռնե, չեն հավատա։ Հա, տենց ինչ հավքվենք իրար գլուխու։ Դու չէ, այ ախպեր, ինչ շուխուր մուխուր պետք չի։ Ոնց բա պիտի կապնվենք, ասենք, գաղութի պետի հետ։ Չգիտեմ, էդ եմ մտածում, ընկեր։ Լսի ասեմ, գաղութի պետի հետ կապնվելը չգիտեմ, բայց ամենը մի հատ լավ ձև կա, լավ տարբերակ կա, ախպեր ջան։ Ինչ տարբերակ։ Գաղութի պետին նամակ են գրում, ընկեր։ Ինչ նամակ։ Նամակ, անոնիմնի նամակ, առանց անուն նամակ։ Վատ չես մտածել, բայց ես իմ նամակ գրես։ Ով կարա այդ գործը անի, ոնց անենք։ Ապեր, էդ էլ եմ մտածել։ Ուշեմ հիմա Սաքոյին կանչում ես, գտնում ես Սաքոյին, մի 2 կոպեկ փող ես տալիս, ինքը այդ հարցերը կարա լուծի։ Կարա լուծի, այդ այն տղեն ա, որ կարա այդ հարցերը լուծի, Սաքոն կարա անի, ախպեր։ Դու մենակ իրան գտի։ Գտնեմ, կասեմ կանի, բայց մի հատ է տարբերակ կա, լավ չէր լինի դրանք իմանային ով ա ծախե իրանց։ Ապեր, էդի հետո, էդի հետո դրանք հետո կիմանան այդ ամեն ինչը։ Ժամանակը կգա, վախտը կգա։ Դրանց էն օրը գցեմ, որ էշին քեռի կանչեն։ Դրանք հետո կիմանան, թե ով ա Եղոն։ Հետո ես իմ ասածը կասեմ։ Լավ, в общем, ճուտ ջան, ոնց որ Սքոն այն կողմ գնաց։ Հետևից գնա, մի հատ տես, մի երկու բանով ասա։ Ապեր, փողը չմոռանաս տաս, հա։ Լավ։ Դե Եղո ջան, քեզ տենա։ Ուզում են թռնեն։ Կթռնեն, բա չեն թռնի։ Բա իհարկե, բա իհարկե, կանի մի օր գաս այն ժամին, որ ժամին, որ պայմանավորվել ենք։ Աղբրես, դու գիտես, որ ես առավոտները բեսամ դժվար եմ արթնանում։ Գիտեմ, դպրոցում քո պատճառով մեռանք ուշանալով, բայց մեծ մարդ ես։ Լավ, ոչինչ, տենց էլ լինում է, մի անգամ ես կարող ուշանամ։ Հա։ Այ քեզ բան, յանի ես վերջնի ուշանում եմ։ Վերջացրա, երբ են գնում։ Ես այ դու հիմա պետք է այդտեղ ասում երբ են գնում։ Դե ես այ Դե գնացինք։ Սպասի, բան կա խոսալու։ Ինչ։ Բան են անում։ Երևի այսօր կփախնեն։ Լուրջ ես ասում։ Այսօր կարեն են տանում իրենց մոտ։ Տարել են արդեն։ Ապե խեմ ես ամեն ինչ վերջում մնում, կարա բացատրես։ Մի անգամ է դու վերջին իմացի, մեռա։ Օրա ոնց եմ ուզում տենամ ես իրան։ Ոնց եմ ուզում նայեմ աչքերի մեջ օրա։ Կարանք տենանք այսօր իրան։ Ապե կտենանք էլի երևի, այնտեղ կանի ոնց էլ լինի։ Ուզում տենամ։ Ապե եթե տենց եղավ տղեքը ելան, ապե նատուրայլը գերնան, ասես մտածում եմ вообще։ Էլի թազա բան ես մտածել։ Ապե թազա բանը որ մտածել, որոշել եմ, ապե նատուրը որ տղեքը ելան, բարով խերով ելան, Աստված իրանց հետ լինի, սաղ ասել եմ Արթուրին։ Ինչ ես ասել։ Դե ինչ եղել է, ոնց եղել է, սաղ դի պատմեմ, որ սիրտն հանգիստ լինի վրա։ Քո մոմենտով էլ։ Ապե հա իմ մոմենտով է պատմեմ, ինչ կլինի, կլինի, որ սրով ես պես եմ ուզում սիրտը հանգստանա, պրոստ սենց ապրելու չի լինի, ասեմ, ես էլ հանգիստ ապրեմ։ Մտածում ես տենց ճիշտ կլինի, հա։ Ախպերս մը ճիշտ կլինի, ճիշտ չլինի, բայց ես մտածում եմ, որ պետք է ասել ու հետո ոնց կլինի, կլինի։ Մեկը իրենք իրենք իմ ախպերն են, ես իրենց սիրում, իրենց համար ամեն ինչ կանեմ այս կյանքում։ Բայց լուչը ասեմ, ուրիշ չիմանան, թող ինձ իմանան։ Լավ, դու գիտես։ Հանկարծ Կարենի մոմենտով հələ որ բան մի ասա, չխոսես։ Хорошо, բայց ոնց եմ Բերնիցդ չթրցնես։ Ոնց եմ ուզում։ Արտաշ, բերնիցդ չթրցնես։ Okay, ախպերս, okay։ Գնացինք, առանց էդ էլ քո պատճառով ուշացանք։ Okay։ Ասեմ հետաքրքիր է։ Ալո, Սիմոնյան։ Ստեղ մի հատ անհասցե նամակ այս որտեղից։ Ներսից են ուղարկել։ Ո՞վ։ Արա ոնց թե չգիտես։ Ուրեմն էս գիշեր փախնում եք, հա։ Լավ։ Ես եմ։ Այսօր գիշեր ինձ մարդիկ են պետք ձորի կողմից։ Հա, գիտեմ։ Որ այնտեղ մարդիկ կան էլի։ Էլի են պետք։ Դե եսի մի քանի հոգի զինված։ Կարևոր չի։ Հա, Ռեմբոյին ոչ մի խոսք չասեք։ Եթե ես վերջերս դուրս չի գալիս։ Լավ, հաջող։ Արա իմ գաղութից սկի ճանճը չի կարա դուրս պզնի, հələ տենամ ոնց եք փախնելու։ Այս պրոֆեսորը ինչ էր կարդում արստում։ Չո, անտրամադիր ես ապր, բան է էլի։ Էլ ինչ ուներ, այդ ախմախ երազը եղածներից հետո, որ սաղ ճշտվի կերապի ձեռս չեն կարա պրծնենք։ Սաղ ես մատաղ տանի։ Բայց դու ես խառնվել իրար ախպեր, սա ինքը նա տասովկեք արել։ Ոնց չխառնվել, տասովկեքի դավան մենք ենք տվել։ Դե ուրեմն հենց անենք լավ է ախպեր։ Դե ամեն մի անգամ ես ինգ Այդ ինչ չենք կարա։ Մի ներքևն է ախպեր, պետք է սպասենք մինչև ելնի, որ ելավ։ Պետք է Կերոպին հասցնել, որ մենք դրա հետ ոչ մի կապ չունենք։ Չնայած ինքը լավ է թացը չորս ջրում է։ Չենք կարա մենք ներքևը եղածների հարցեր լուծենք։ Երկու տարբերակ ունենք, չորդ։ Կամ պետք է կլուշնիկ բռնենք, կամ էլ մեզնից մեկը պետք է ինգնի ինձ։ Ընկնի էլ բան չենք կարա անենք։ Կլուշնիկը պետք բռնել։ Հա, ինչ կա։ Ինչ արիր։ Երկեց։ Այն էլ ոնց երկեց։ Սկզբից բողոքում էր, ասում էր սլուխ չունեմ։ Բայց չէ, ջան, աչքիս հետ այսօրվա աստղերից դառնա։ Լավ էլ երգում էր։ Գիտես չէ ով ա։ Ո՞վ ա։ Չորտը։ Յա։ Սարի Սմբուլը երգեց։ Կամերում նստած վախտ։ Եղոն զակազը իջեցրել ա, չորտն էլ սիրուն ու հանգիստ դաբրոն ա տվել։ Պետք է ինչ անենք, Քերոբը զակազ չկին իմանա։ Քերոբը ինձ թվում ա սենց տենենց էլ գիտի այդ ամեն ինչը, պրոստը չորտն ամեն ինչ կանի, որ Եղոն բերանը փակ պահի։ Հիմա ինչ, այդ երկուսով Եղոյին քրքրելու են, հա։ Էդ էլ մի հատ չեպ է մեր գլխին։ Շեֆ ջան, այդ երկար չի ձգի, եթե հանեցինք դուրս։ Ներքևն էլ երկար չեմ կարա պահեմ, պրոստը կմեռնի։ Արա թող մեռնի, մարդ ա սպանել։ Տարար, հարցաքննիր, մեռավ։ Ուրեմն պետք է Քերոբին ասենք, որ զակազը ներսից է եղել ու Եղոն ինքնագլուխ այդ ամեն ինչը չի արել։ Բայց Քերոբը կջոգի, որ չորտի մատը խառնա։ Քերոբը կջոգի ու ամեն ինչ կանի, որ Եղոն շատ շուտ էս աշխարհը չլքի, շեֆ ջան։ Հետո։ Հետո Քերոբը հաստատ գիտի այս ամեն ինչի մասին, որ Եղոն ինքնագլուխ չի արել, մենք էլ պետք է դաբրոյ ունեցել ներսից։ Ստրելկեն կգնա չորտի վրա, բայց ստեղ մի ուրիշ հանգամանք կա, որ Քերոբը մինչև ամեն ինչ չճշտի, շեֆ, ոչ մի քայլ չի անի, ես Քերոբին լավ գիտեմ։ Ինչ գիտես։ Քերոբը մեծատառով մարդ է, շեֆ, ես Քերոբին լավ գիտեմ, սրանց նման բեսպրիդել չի։ Դե ոնց գիտես, տենց էլ արա։ Տենց էլ կանեմ, շեֆ ջան։ Մեծատառով մարդ է։ Հանցագործ չի։ Հանցագործ է, բան ինչ ա։ Ապի դու բան ջոգեցիր խեին տնց գժված։ Չէ, բայց ոնց որ կոնկրետ մի մարդու վրա էին գժված։ Ես էլ вообще մտածի, որ կարող ասի вообще ցելակի վրա են գժված, բայց բեսան բզոտած էին ահավոր ձևի։ Կարևոր չի, էդի թափ բան արա։ Էդի թե։ Դու գիտես բան ա, դու ինձ գիտի բան արա, դու ինձ ասա ուր ես այդ օրը մնաս ես։ Ասես ուզում եմ տուն էթամ այսօր։ Դեմ քնեմ։ Չէ, չէ, մի գնա տուն, անիմաստ է քո տուն գնալը, ավելի լավ արի Մերյանը մնա։ Դե կամ ձերան չես թողելու քնեմ։ Չնայած սաղ գիշեր պիտի մնանք, պրինցիպի, կարելի է հիմա գնալ քնել։ Արա իշ արա, արա երբ ես դու մեծանալու Արտաշ, արա։ Արա մի սկսի խնդրում եմ։ Արա երբ ես արա 2 ամիս էլ ինձնից մեծ ես, արա ոնց երբ ես դու մեծանալու, արա։ Կգաս մեր տուն, այն ապուշ վասակը ֆրֆռում է։ Դե արենք։ Ավելի լավ է իրար հետ լինենք։ Նամանավանդ Կարենի պատմությունից հետո դրանք ավելի շատ են բան եղած, լարված։ Գաս Մերյան, լսում ես, կլստենք, կշփվենք մի քիչ, հետո մի քիչ կքնես։ Կարելի է հիմա գնալ քնել, իրիկունը արթուն մնալ։ Արա Արտաշ, ինչ ասել ախպեր պես։ Ուտել ինչ։ Լավ, կքնես։ Ուտել ինչ ունես տունը։ Մի բան կառնենք ճանապարհից, չգիտեմ։ Կարևորը մինչև բան անենք, մինչև առավոտ ձգենք, էլի։ Դե хорошо, Արմեն։ Դե էլ կամաց, կամաց գնանք։ Այդ անենք իմ մաշինան լվալ տանք դեր։ Хорошо։ Անենք թողենք մեքենայով եթանք։ Давай։ Let's go։ Անջելա, Ռեմբո ջան։ Քեզ ով թողեց նստես, արա։ Ալո, Ռեմբո ջան, բան կա։ Էլա, էլա։ Քեզ ով թողեց, Ռեմբո։ Հորեղբորդ տաղ են, հենց դե, արա։ Չէ։ Բայց Եղոն ինչ Հարութի կաթ էր խմել։ Չեմ անում, ճաշանում հեռու եմ նստած եղել, չեմ տեսել։ Արա, սկիլ։ Հեսա ճաշարան չէ։ Մորգ ուղարկեմ քեզ, այդպես քեզ պահեցիր։ Որ մնար սաղսը հիմա մորգում ենք հայտնվել, դու մենակ ասում ես։ Էլի լա։ Նստի ստերը։ Արա, սկիլ, դու գիտես вообще, որ Քերոբը, որ եթե Եղոյի սկսեց, սաղը կզելու եք, արա, մեկ-մեկ, ոչ մեկը չեք դիմանալու, գիտես Յանի։ Ես ինչ կապ ունեմ այս սադիստի խես խփում, ոչ մի բանի հետ կապ չունեմ ես։ Իսկ Քերոբը գիտի, որ դու ոչ մի բանի հետ կապ չունես։ Կիմանա, ինքը ամեն ինչը իմանում է։ Այ, այսօր Քերոբը քեզանից դա պետք է իմանա։ Դե տենց ասա դրել ես ջարդ ու փշուր ես անում։ Էլ ասենց։ Всё։ Ամեն ինչ պատրաստ է։ Մնում է դուրս գամ տեղից։ Այ, Ռեմբո, չգիտեմ, մինչև էս քանի ժամ անցնի, ես կգժվեմ։ Քեզ կին բարի, որ ոչ մեկի վրա կասկած չհարուցես։ Իսկ դու չես գնալու այնտեղ։ Էլեն ջան, իմ այնտեղ լինելը լիքը կասկածներ կհարուցի։ Ինձ որ մեջ պարտադիր չի այնտեղ լինելը։ Ճիշտ ես։ Ես այնտեղ ախրանայի քանակությունը հասցրել եմ մինիմումի, ճամփեն էլ բացել եմ իրանց համար։ Մնում է այդ ձորը անցնեն։ Դե եթե ձորն էլ անցնեն, այնտեղ արդեն իրանց տղերքից սպասում են էլ իրանց։ Շատ հեշտ պատմում ես։ Երանի այդպես հեշտ լինի ամեն ինչ։ Լավ կլինի, Հելեն ջան, լավ կլինի։ Հա, ինչը լավ կլինի։ Լսի, Ռեմբո, իսկ եթե բռնեն, այդ դեպքում ի՞նչ կլինի։ Վատ կլինի, Հելեն։ Նախ լավ կծեծեն, հետո կտանեն կարցեր։ Այնտեղի պայմաններին շատ լավ ծանոթ ես, գիտես։ Բնականաբար հետո էլ սրոկները կավելացնեն ու կլինի վերջ։ Ինչի համար ձեռնարկեցին։ Հնարավոր չէ հետաձգել։ Է։ Այսքան գործ արվել է, որ հետաձգեն, չհասկացա։ Հնարավոր չի, Էլեն։ Արդեն ընթացքի մեջ է այս ամեն ինչը, հետ կանգնել արդեն չէ, ոչ ոք չի կարող։ Երանի ամեն ինչ նորմալ անցնի։ Գնացի ես, լավ։ Գործեր շատ ունեմ։ Վազգեն, դու ունես տաքարյուն տղա ես, չգնաս ու այդ սեթրակիչին միանգամից սրի քաշես։ Ամեն քայլը կարգին կշռադատում ես, գցում բռնում ես նոր, էլի։ Այս պրոֆեսորը ինչ եղավ։ Կգա, կգա, պրոֆեսորը պունկտուալ մարդ է։ Ճիշտ ժամանակին եկար։ Պրոֆեսորը որ անասունները քնած էին, համար չտեսա։ Եթե հանկարծ ինձ հետ մի բան պատահի, խնդրում եմ Մարինուին մենակ չթողնի։ Որ մի բան պատահի, սաղիս միասին կպատահի, պրոֆեսոր։ Ամեն դեպքում խոստացեք, որ կողքին կլինեք։ Խոստանում եմ, կողքին կլինենք ու ինչով կարող ենք կօգնենք, պրոֆեսոր։ Դե կարող եմ գնալ։ Մի քիչ էսպես։ Արտուր, Էլենից լավ կնայես։ Անպայման։ Դե լավ, ժամը։